Հայաստանի կառավարությունը մի 20 միլիոն եվրո ոնց որ ծախսել էր Անգլիայում, Լոնդոնում հայկական դեսպանատուն ունենալու համար։ Պատկերացնում եք, Հայաստանի երրորդ գյուղում ոչ մի բան չկա անելու, ոչ մի բան չկար անելու այնտեղ։ Բայց մարդիկ Լոնդոնում 20 միլիոն, 15 միլիոն գումար են ծախսում դեսպանատուն ունենալու համար։ Երբ հարցնում ես իշխանություններին, ասում ես՝ լավ, գյուղերը չեն ապրում, մարդիկ ոնց որ չկա բնական տնտեսություն չկա, այդ մարդիկ տունը գումար չեն տալում, լուծում առաջարկենք, առաջարկում ենք մեր լուծումները։ Գիտեք ինչ են պատասխանում։ Ոչ մի բան։ Պատասխանում են Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան։ Ասենք, ասում ես, այ քու ցավը տանեմ, հասկացանք Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան։ Հիմա դուք եք, համարյա ամեն մեկի չափ դուք եք կառավարում։ Այս գյուղերում ապրուստ չկա, ինչ եք անում դրա համար։ Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան։ Քաղաքներում գործ չկա, Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան, նախկինները, բան։ Դու նույն չափ կառավարել ես, ինչ որ իրանք են կառավարել։ Դու ես հիմա կառավարում։